Բարև ձեզ, եկեք լուծենք այս խնդիրը։ Փորձեք ուղղակի նայելով, առանց աշխատացնելով, փորձել հասկանալ alert-ը ինչ արդյունք կտա, հա, ինչ ցույց կտա էկրանի վրա։ Okay, հիմա եկեք լուծենք իրար հետ։ Ուրեմն ինչ է կատարվում ստեղ։ Ուրեմն մենք ունենք մի հատ զանգված, մի հատ ֆունկցիա ունենք, որը վերջնում է մի թիվ և վերադարձնում է այդ թիվը գումարած 2։ Okay։ Հետո ստեղ ինչ է կատարվում։ Ուրեմն ունենք մի հատ փոփոխական z, որին վերագրում ենք 0, հետո an, որը այս array-ն է, չէ, for each, այսինքն ամեն անդամով, ուրեմն մենք պատտվում ենք, եւ ամեն անդամի համար կանչվում է այս ֆունկցիան։ Հենց որ եկեք այդ տեսել անել, ուրեմն 3-ը եթե մտնի ստեղ, դա առաջին արժեքն է, չէ, 3-ը մտնի ստեղ, ինչ կստացվի, կլինի z, որը 0 է, եկեք սենց կողքը գրեմ, ուրեմն 0, կստացվի 0 գումարած f val, f-ը դե սա է, ուրեմն 3-ը կմտնի ստեղ, 3 գումարած 2 կլինի 5, այսինքն գումարած 5 գումարած 2, այսինքն կլինի 7, այսինքն այս պահին z-ն 7 է, չէ՞։ Հետո հաջորդ ցիկլի ժամանակ կհասնենք 7-ին, ուրեմն կստացվի 7 գումարած 7-ը գնաց մտավ ստեղ, դարավ 9, չէ, գումարած 2, այսինքն 9, 18, չէ, սա դարավ 18, ուֆ, հետո ուրեմն 2, այս արժեքը եկավ մտավ ստեղ, էտեղավ ուրեմն 18, 18 գումարեց 5, 2-ը եկավ ստեղ, դարավ 4, գումարած 2, էտեղավ 24, չէ, 24, 24, հույսավեմ սխալ բան չեմ արել, և 4-ը, ուրեմն 4-ը եկավ ստեղ, ուրեմն 24, 24 գումարած այս 4-ը, 4 գումարած 2, ա, չէ, կնեք, այս 4-ը եկավ մտավ ստեղ, դարավ 6, սա դարավ 6, հետո 2, էտեղավ 26, 32, չէ, 32, Okay, ուրեմն այս պահին z-ն 32 է։ Հետո ինչ կա ստեղ։ Ուրեմն ունենք երկրորդ function, որը ուրեմն վերցնում է ինչ որ արժեք, կանչում է s function-ին, այսինքն կարելի ասել գումարում է s թվին 2 եւ գումարում է դա l-ի s թիվը եւ l-ի գումարած 2։ Եվ կա մի հատ f3, որը կանչում է s եւ f2-ին եւ արդյունքին հետո գումարում է 1։ Okay, եկեք ուրեմն, որ էս շատ խուճուճ է նայվում, մի քիչ դժվար է հասկանալ, դից որ եկեք մի քիչ բաժանենք իրարից, հա։ Так, էս մի ֆունկցիա է, հետո էս մի ֆունկցիա է, հետո էս մի ֆունկցիա է, ահա, ինչ որ sense մի բան։ Okay. Եկեք ուրեմն նախև առաջ, դե պարզա, սա չենք կարող հաշվարկենք, միչև էս արժեքը չունենանք, չէ՞, պարզա։ Ուրեմն ամենանե այ մեջտեից պետք է սկսենք, այստեից։ Okay. F2Z, դե z-ն մենք գիտենք 32-ս է, չէ, F2-ն ինչ է, ստեղ է, ուրեմն դա կլինի, ուրեմն ստեղ, այս d-ն կլինի, ինչ կլինի, կլինի F32 գումարած F32, չէ, okay, ոպ, 30, ահա, sense, իսկ F-ը ինչ է անում, F-ը գումարում է 2-ով, այսինքն 32-ը կդառնա 34, սա է կդառնա 34, և կստացվի 68, չէ, 68, այսինքն սա կդառնա 68, okay, հետո, ուրեմն F3-ին կանչում ենք 68-ով, F3-ը դա սա է, ուրեմն սա կլինի 68, այսինքն կլինի F2 68 գումարած 1, F2-ն ինչ կանի, F2-ն ուրեմն 68-ը կվերցնի, և կլինի F68, օպ, ներողություն, սա կոմենտի մեջ, ուրեմն F68 գումարած F68, չէ, ինչ որ sense մի բան, որը ինչ կանի F-ը, կգումարի 2-ով, այսինքն կդառնա 70 գումարած 70, որը կլինի 140, 140, և դա ուրեմն կվերադասնի ու կլինի 140 այստեղ, գումարած 1, 141, այսինքն այս քանը կլինի 141, ֆու, օքեյ, հետո F 141 գալիս ենք ստեղ, չէ, դա S-ը, գումարում ենք 2 և ստանում ենք
143, okay? Եկեք, ուրեմն մեր արդյունքը 143 է, եկեք ճշտենք մեր աշխատանքը, հետ գնանք, տա-տա-տա, ուր գնանք, գնացինք հասանք, ահա, այս ստենց, սենց սկսեցինք, ուրեմն եկեք run անենք սա, 143, այո, ինչ լավա, այդքան բան, այսինքն այս, նայք, էլի երևի նկատել եք, որ կոդը ինչքան էլ թվա խուճուճ և խառը և թարս, եթե ինքը ծանկացած կոդ բաղկացած է շատ պարզ դետալներից, ընդհամենը պետք է դետալ առ դետալ լուծել այդ կոդը և ամեն ինչ կլինի շատ պարզ և հասկանալի։ Հույսով սա պարզ էր, շուտով կհանդիպենք։